Ազատամարտիկների անունը կրող զբոսայգին Մայրաքաղաք Ստեփանակերտի հենց սրտում կլինի։ Զբոսայգին 3 մուտք կունենա։ Գլխավոր մուտքը սկսվում է Վերածննդի հրապարակից, երկրորդը Հովհանես Թումանյան փողոցից, երրորդ մուտքը Ստեփան Շահումյանի անվան մարզադաշտին հարող Սիրոպուրակից։ Զբոսայգին կունենա ճարտարապետական յուրահատուկ լուծումներ ու ժամանակակից շինություններ, այն հանգստի ու ժամանցի իդեալական վայր կդառնա։ Նախագիծը կազմել է Նարինե և Գեղանի ընկերությունը։ Տարածքը գտնվում է Վերածննդի հրապարակից դեպի հյուսիս կենտրոնական մարզադաշտից, մարզադաշտի արևմտյան հատվածում։ Միայն խմից ազատամարտիկների շենքի հյուսիսային և արևմտյան հատվածներում։ Մոտավորապես 2 հեկտար տարածք է։ Ուրեմն տարածքը բարեկարգվում է կապելով Վերածննդի հրապարակի հետ, որովհետև մեծ մասամբ մեր ժողովուրդը Վերածննդի հրապարակում մեծ կուտակումներով հանգստանում են։ Զբոսայգու տարածքն ամբողջությամբ կանաչապատ կլինի, ցայտաղբյուրներով ու ծառուղով։ Նախատեսվում է տարբեր տեսակի ծառեր տնկել, ծաղիկներ աճեցնել։ Տարածքի տարբեր հատվածներում կտեղադրվեն նստարաններ։ Կենտրոնական հատվածում կկառուցվի օղակաձև ինքնատիպ շատրվան, որտեղի ջուրը կանցնի կասկադով։ Ազատամարտիկների միության վարչական շենքի ետնամասում երկհարկանի կցակառույց կավելանա, որի առաջին հարկում ըստ նախագծի կլինեն տեխնիկական սպասարկման սենյակներն ու հանրային սանհանգույցը։ Այստեղ կլինի նաև մանկական խաղասրահ, իսկ երկրորդ հարկում նախատեսված է բացօթյա տաղավար ազատամարտիկների հանգստի համար։ Որակի մեջ կան օբյեկտներ տարբեր և գլխավոր մուտքը ազատամարտիկների շենքի արևմտյան հատվածից է, այս կողմից, որտեղ կազմակերպվում է փոքրիկ հրապարակ և հրապարակի դիշտում է, կան ջրավազաններ շատրվաններով, երգեցող շատրվաններով, բարդ ռելիեֆի պատճառով ստեղ ամբողջ այս տարածքը կատարվել է տարբեր հարթակների միջոցով։ Տարածքում ազատամարտիկների անվան հուշաղբյուր կկառուցվի, կլինեն նաև սրճարաններ, 150 տեղանոց ամֆիթատրոն, առանձին ավտոկայանատեղի ու այլ ժամանցային վայրեր։ Այգին կունենա արտաքին լուսավորություն, իր տեսակով ու ճարտարապետական լուծումներով ազատամարտիկների զբոսայգին առաջինը կլինի Արցախի մայրաքաղաքում։ Այն օբյեկտները, որոնք ստեղ նախատեսված են, հատուկ արվել են այնպես, որպեսզի օբյեկտների տանիքային մասը նորից դառնա այդ ընդհանուր օգտագործման հարթակներ։ Զբոսայգին կառուցվում է Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի անմիջական նախաձեռնությամբ ու Երևանի քաղաքապետարանի ֆինանսավորմամբ։ Բարեկարգման աշխատանքներն իրականացնում է Պանդ Կապալարու կազմակերպությունը, վերահսկողությունը ԼՂ քաղաքաշինության նախարարությունը։ Ներկայումս կատարվում են հողային ու հենապատերի կառուցման աշխատանքներ։ Մարինե Մկրչյան, Մերուժան Հայրապետյան, օր։